Պատրաստվի Լիլիթ Գալստյանը։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի խորհրդարան, սիրելի ժողովուրդ, նախ արձագանքեմ եկեղեցու թեմայով ուրեմն պնդումներին։ Սկսեմ նրանից, որ եկեղեցին Կտրիչ Ներսիսյանի ղեկավարությամբ սկսել է խառնվել, մի խանգարեք ինձ, Լռություն։ Մի խանգարեք ինձ։ Հարգելի գործընկերներ, մի վայրկյան, պարոն Հովհաննիսյան, հարգելի գործընկերներ, այս ամբիոնից կարող են հնչել ձեզ համար տհաճ արտահայտություններ։ Քանի դեռ այս ամբիոնից չի հնչել վիրավորանք, դուք պարտավոր եք մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, դա ձեր գնահատականն է։ Քանի դեռ չի հնչել օբյեկտիվ վիրավորանք, խնդրում եմ լռել եւ լսել։ Դուք ունեք հնարավորություն այս ամբիոնից արձագանքել ելույթներին։ Մի խանգարեք, խնդրեմ, վերականգնեք պարոն Հովհաննիսյանի ժամանակը։ Ոչ, մի վայրկյան, մի տեղից խոսեք։ Պարոն Հովհաննիսյան, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ։ Դուք ասում եք, որ դուք զբաղվում եք եւ ձեր պայքարը եկեղեցու պաշտպանության մասին է։ Մենք ասում ենք հետեւյալը. եկեղեցին Կտրիչ Ներսիսյանի գլխավորությամբ խառնվել է։ Հարգելի գործընկերներ, դուք հիմա խանգարում եք ելույթ ունեցողին։ Ես ենթադրում եմ, որ եթե դուք շարունակեք նման կերպ, քաղաքացիական պայմանագիրն էլ կարող է, ասենք, ամեն անգամ ինչ որ բան ասեք, դուրները չկա, նույնը անել։ Ուր կհասնենք մենք այդպես։ Մի տեղից բղավեք։ Խնդրում եմ ուշադիր լինել, որովհետև կրկնում եմ, եթե մենք գնանք այս տրամաբանությամբ, այս ազգային ժողովի դահլիճը վերածվելու է անընդհատ այս սրահ։ Եկեք այդպես չանենք։ Վերականգնեք պարոն Հովհաննիսյանի ժամանակը, խնդրեմ, պարոն Հովհաննիսյան։ Գլխավորությամբ, որ չարաճճիություն չանեք քաղաքական առումով եւ նաեւ ես կարողանամ միտքս ձեզ տեղ հասցնել, գլխավորությամբ լռեք իմ ելույթի Մի վայրկյան էլ, ներողություն, պարոն Հովհաննիսյան, ներողություն։ Ով էր տեղից խոսում? Լիաննա Գասպարյանը, ես։ Տիկին Գասպարյան, ձեզ հայտարարում եմ նախազգուշացում։ Տեղից մի ընդհատեք ելույթ ունեցողին։ Ես նորից սկսեմ, էլի, հա։ Վերականգնեք պարոն Հովհաննիսյանի ժամանակը։ Ուրեմն, գլխավորությամբ խառնվել է Հայաստանի Հանրապետության ներքաղաքական, արտաքին քաղաքական հարցերին, եւ սա դեռ բավարար չէ։ Եկեղեցու առնվազն երկու պաշտոնյայի, բարձրաստիճան պաշտոնյայի վերաբերյալ կա տեղեկատվություն, որ նրանք խախտել են կուսակրոնության ուխտը։ Եւ հաշվի առնելով, որ ինչպես Գառնիկ Դավթյանը ասաց, որ եկեղեցին մեր պետության հիմնասյուներից է, ես ամբողջությամբ համաձայն եմ ձեր այդ գնահատականների հետ, եւ հաշվի առնելով, որ այս նշածս հանգամանքները խարխլում են պետության հիմնասյուները, մենք կանգնած ենք եկեղեցու պաշտպանության, եկեղեցու կողքին, մենք պաշտպանում ենք եկեղեցուն, իսկ դուք պաշտպանում եք կուսակրոնության ուխտը խախտած, քաղաքականության մեջ խառնված եկեղեցականներին, որոնք օգտագործելով կրոնը եւ եկեղեցին պաշտպանվում են, պաշտպանում են իրենց ուխտը խախտելը, քաղաքականության մեջ ներգրավելը, այլ բաների մասին էլ չեմ էլ խոսում, ուրիշ տեղ չեմ շարունակում։ Եվ հիմա ո՞վ է պաշտպանում եկեղեցին, մենք թե դուք։ Ո՞վ է պաշտպանում եկեղեցին, մենք թե դուք։ Ով որ պաշտպանում է կուսակրոնության ուխտը խախտելը, թե ով որ ասում է, որ կուսակրոնության ուխտը խախտածը պետք է հեռանա եկեղեցուց։ Ո՞վ է այստեղ եկեղեցու կողքին կանգնած։ Այս արդեն մեր ժողովուրդը այդ գնահատականը տվել է ամեն դեպքում, ամեն դեպքում տվել է։ Մեր եւ ձեր պրոբլեմը գիտեք որն է, որ մենք իրականությունը ասում ենք, դուք այն հորինում եք։ Ստեղ է մեր պրոբլեմը։ Եվ մարդիկ շատ լավ ամեն ինչ տեսնում, լսում եւ ամեն ինչ գիտեն։ Այդ ճանապարհն արդեն անցել են, ուրեմն ձեր գործընկերները Հայաստան դաշինքի։ Հիմա դուք էլ նույն ճանապարհով եք գալիս, ենթադրում եմ նույն ավարտով, ըստ էության։ Եվ երեկվանից մենք այստեղ քննարկում ենք ընդդիմության թեկնածուի հարցը, Արամ Վարդևանյանի հարցը, որպես ազգային ժողովի նախագահի տեղակալ, եւ իմ մոտ ընկալում է պարոն Վարդևանյան, որ ձեզ թվում է մենք այստեղ խաղ ենք խաղում։ ռեբուսներ ենք լուծում, ինչ որ վարժություններ ենք անում, բան, պարոն Սարգսյանի ասած ինչ որ պրիոմներ ենք անում, չգիտեմ ինչ ենք անում եւ այլն։ 40 հարց մոտ հնչեց, չէ, երևի 40 հարց, 35, 40 հարց, զրո պատասխան։ Ոչ մի հարցը վերցնում է, վերաձևակերպում է, ինչ որ ուրիշ բան, ինչ գիտեք խոսում եք այստեղից, պարոն Վարդևանյան, ինչ ուզում խոսում եք, ինչ գիտեք խոսում եք, այդպես չի լինում։ Այդպես չի լինում։ Ձեր գործընկերներն էլ չգիտեմ ինչի համար են ձեզ ծափահարում, գովում։ Պարոն Ռուբեն Մխիթարյանն էր, չէ՞, եթե չեմ սխալվում, որ ասեցիք, որ պարոն Վարդևանյանը հայտնի է որպես ազատության փաստաբան, Արամ ազատարար, անգամ ասեցիք Արամ ազատիչ։ Ինչի համար եք գովում։ Մենք այստեղ Ազգային ժողովի նախագահի տեղակալ ենք նախընտրում, ձեզ տեղյակ պահեմ, եւ պետք է նախագահի տեղակալի պարտականություններից բխող առնվազն ունակություններից խոսաք, իդ նման ունակություններ ես այստեղ չտեսա ընդհանրապես։ Պարոն Վարդևանյան, ես ձեզ հարցնում եմ, քանի քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածքը, դուք ինչ որ բաներ եք խոսում, բա 29800 էր, ոնց դառավ 29743, երբեք էլ 29800, 29743-ի դիսկուրս չի եղել։ Սա այդ խոսույթը եղել է հենց այս ամբիոնից 2022 թվականի մարտին, Քրիստինե Վարդանյանը հարց է տալիս պարոն վարչապետին, վարչապետը այստեղից մեկնաբանում է, որ խոսքը գնում է, ուրեմն քարտեզների մասին հարցն է հնչում եւ խոսքը գնում է հանրագիտարանում եղած 29800 թվի մասին, որը տիտղոսային սկզբնական մասում է գրված եւ բացվածքում գրված է 29743, որը Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմաններ են։ Եվ դուք սա շատ լավ գիտեք։ Եվ ինչ որ մանևրում եք, ինչ որ հարցին հարցով եք պատասխանում, ձեզ ուղիղ հարց ենք տալիս։ Պարոն Վարդևանյան, ես խոսում եմ, դուք իմ հետ զուգահեռ ձեր խմբակցության ղեկավարի հետ քննարկումների մեջ եք, ես ձեզ եմ դիմում։ Եվ դուք էլ հələ մի հատ էլ խոսում եք, գնալու եմ խորհրդարանական դիվանագիտությամբ զբաղվեմ, բան։ Այդ հարթակում, որ հանկարծ հարց առաջանա, որ դուք պետք է մատնանշեք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի չափերը, ինչ եք ասելու։ Կամ պարոն Իշխան Սաղաթելյանն այստեղ ասում է, չեմ ասում թիվը, որովհետև նկատի ունի կան օկուպացված դեռևս տարածքներ, այսինքն դուք չեք ընդունում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, որովհետև կան օկուպացված տարածքներ, ինչ եք ասում, որ այդ տարածքները դուրս են ձեր ընկալմամբ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, ո՞րն է ձեր ասածի միտքը, էլի ես ուզում եմ, հա, Հայաստանի Հանրապետության տարածքը 29743 կիլոմետր քառակուսի է, կան տարածքներ օկուպացված, որոնք սահմանազատման եւ սահմանագծման, ուրեմն հանձնաժողովի աշխատանքների արդյունքում, ուրեմն պետք է վերականգնվեն եւ ապահովի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Եվ սրա մասից ասենք հին թեմաներ են էլի։ Եվ այդ 29800-ի թեման կարող եք շատ լավ, եթե չեք էլ հիշում, մի հատ YouTube-ում նայեք։ Հայաստանում էլ ինտերնետն ազատ է, VPN-ով բան պետք չի էլի YouTube մտնել, արգելափակված չի YouTube-ը Հայաստանում։ Կարող եք հանգիստ մտնեք նայեք։ Արհեստական ինտելեկտից օգտվեք, ձեր ամբողջ քարոզարշավը արհեստական ինտելեկտի վրա էր հիմնված, եկել եք այստեղ ասում եք, դե մենք այդքան արհեստական ինտելեկտից չենք օգտվում։ Ձեր առաջնորդի առաջին մի քանի ելույթները սենց դեմովս անցնում է, որ ասում եք արհեստական ինտելեկտ բառը։ Ձեր ամբողջ գովազդները, որ ադրբեջանցիները ահա ավտոբուսներով, ձիերով գալիս են, մանկապարտեզներն են գրավում եւ դպրոցները, սա արհեստական ինտելեկտ չէր։ Այդ դուք չեք։ Դուք եք, չէ՞, ուրիշ մարդ չէր։ Ուրիշ մարդ չէր, չէ՞։ Ասում են քարտեզը սարքել է քարոզչական նյութ մարդիկ, ովքեր Հայաստան, մեր պետության անունը բերել դրել են իրանց դաշինքի անուն, ասում է քարտեզը դարձրել է քարոզչական նյութ։ Հայաստան դաշինք, ուժեղ Հայաստան դաշինք, բարգավաճ Հայաստան, ինչ եք ուզում ես Հայաստանից, ես չեմ հասկանում։ Գոնե տարածքային ամբողջականության թիվը ասեք, որ այդ անունը մեր պետության դրել եք ձեր վրա։ Գոնե այդ ասեք։ Ոչ մի հարցի, կրկնեմ, չպատասխանեցիք, պարոն Վարդևանյան։ Ինչ որ թիմ փոխելու մասին հարցեր եք տալիս, գալիս եք, ինչ որ վերաձևակերպում եք, փորձում եք մեր գործընկերներին ինչ որ բան անել, ստվեր նետել մեր գործընկերների վրա։ Հանրապետական կուսակցություն, հետո գնացիք Հայաստան դաշինք, հետո եկաք ուժեղ Հայաստան դաշինք, տպավորությունն է, որ այդ ժամանակ մի հատ էլ կուսակցություն լիներ, անունը լիներ ավելի ուժեղ Հայաստան դաշինք, Վարդևանյանը գնալու էր ավելի ուժեղ Հայաստան դաշինք։ Կարող է ձեզ օրինակ ընտրենք, տենց մի շաբաթ անցնի, գաք պարզվի դուք գնացել եք Բարգավաճ Հայաստան, տենց համ էլ իրանց մանդատները տենց կպաշտպանեք էլի ազգային ժողովում։ Վախենամ դուք ընտրվեք, հետո էլ դառնաք ուրիշ կուսակցության անդամ, պարզվի ուրիշ ինչ որ մեկին է ձեր օգնությունը պետք, որտեղ ոնց հասկանում եմ, դուք հայտնվում եք քաղաքական ուժերում այն տրամաբանությամբ, որ ձեր ուրեմն փաստաբանական ծառայությունն են պետք այդ քաղաքական ուժերին։ Ու այդ թիմերից է դուրս գալուց ասում է, Դե ես ձախողեցի, դրա համար դուրս եկա, բայց այ ահա դուրս գալուց 22 թվականին, ասում է պատճառն անձնական էր։ Հիմա պատճառն անձնական է, թե 4 տարի հետո ո՞րն է ճշմարտությունը, 22 թվականին ձեր ասածը, թե դրանից 4 տարի հետո ձեր ասածը։ Այսինքն խի եք ձեր աջակիցներին, ուրեմն խի ձեր աջակիցներին 22 թվականին չեք ասել, մենք ձախողվել ենք եւ ես դնում եմ մանդատս, ոչ թե իմ պատճառն անձնական է, ինչ-որ հուզական տեքստեր եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա այդ ժամանակ եք ճիշտն ասում, թե հիմա եք ճիշտն ասում եւ էլ ինչ ճշմարտություններ կան, որ դուք կգաք այստեղից կբարձրաձայնեք, կբարձրաձայնեք արդյոք թե չեք բարձրաձայնի։ Չգիտեմ, որ գործընկերն ասաց, եթե Փաշինյանը չլիներ, դուք քանի տոկոս ձայն կհավաքեիք։ Ու սա ասում է մի ուժի ներկայացուցիչ, անկախ նրանից Հայաստան դաշինքից էր ասել, թե Ուժեղ Հայաստանից, մեծ հաշվով այդ իմաստով կապ չունի, ում մոտից որ հանես փողը, քյաբաբը, կովերը, ածան հավերը, շալվարները, կոլաները, պեռաշկիները, կավարտվի ամեն ինչ։ Պատմությունը կավարտվի։ Կմնա զրո, կմնա զրո։ Ուղիղ կհավասարվի ձեր տոկոսները Արամ Վարդևանյանի տրված պատասխանների թվին, զրո։ Հա, մենակ Պեռաշկին դուրները չեկավ։ Պեռաշկին լավ, կարամ համարենք Պեռաշկին չեմ ասել, համարենք Պեռաշկին չեմ ասել, ինչպես որ կարող ենք համարել, որ չեմ ասել Կտրիչ Ներսիսյան, օրինակ։ Եւ ամփոփելով, նախ ես ուզում եմ ձեզ հորդորել, Էդգար Ղազարյան, այսուհետ իմ անվան հետ կապված որևէ զրպարտչական տարր կամ բառ չարտահայտեք այստեղ։ Իհարկե, ես իրավական գործընթացների կողմնակից եմ, կանցնեմ իրավական գործընթացով, բայց ես հորդորում եմ տառ ու բառ հանկարծ իմ անվան հետ կապված զրպարտչական, վիրավորական կամ լավ կանեք ընդհանրապես իմ անվան հետ կապված տառ ու բառ չխոսեք։ Այս մասով։ Եվ սակրավորների թեմային էլի եմ ես անդրադառնալու, որովհետև Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչներ, նայեք տրամաբանությունը որն է։ Դուք մի թիմ եք, մի թիմ եք։ Ձեր թիմի անդամը ցանկանում է հայ զինվորի մահը։ Ձեր թիմի անդամները ըստ էության չեն դատապարտում, էլ չեմ խոսում, որ դուք ձեր թիմ եք վերցրել իրան դա ասելուց հետո, դա հաշվի չի, դա ձեր համար ընդհանրապես ֆիլտրերի մեջ չի եղել, էլի, որ ինքը տենց բան ասել։ Դուք դրա վրա աչք եք փակել, վերցրել եք ձեր թիմ, օքեյ, լավ, անցանք առաջ։ Հիմա եկել եք այստեղ, մանդատ է ստացել այդ մարդը, ձեր թիկունքում նստած է։ Ոչ ներողություն է խնդրում, ոչ դատապարտում է ձեր խմբակցության ղեկավարը թիմի անունից, եւ քանի դեռ սա տեղի չի ունեցել, ես չգիտեմ սա ինչպես կընկալվի ձեր կողմից, առնվազն չգիտեմ, ես սենց նայում եմ ձեզ եւ տեսնում եմ 29 Էդգար Ղազարյան։ Շնորհակալություն։ Լիլիթ Գալստյան, նախապատրաստ։